Արցախը հանձնել ես դու, Արայիկ Հարությունյան։ Այսօր հենց դու պետք է վեր կենաս, ունենաս բավարար տղամարդկություն, համարձակություն եւ քաջություն, կանգնելու Նիկոլ Փաշինյանի դիմաց, նրա առջև եւ պահանջելու, որպեսզի բացվի Արցախը մայր հայրենիքին եւ աշխարհին կապող կյանքի ճանապարհը, Արցախի մայր աորտան, զարկերակը։ Այս իրավիճակի թիվ 1, թիվ առաջին պատասխանատուն դու ես, դու ամեն ինչ արել ես, ցանկացած ստոր, ցանկացած նենք դավադիր քայլ դու իրականացրել ես, որպեսզի այսօր արցախցին հայտնվի այս ծանր, այս ստորացուցիչ իրավիճակում, եւ այս իրավիճակից պատասխանատուն դուրս գալու համար պատասխանատվությունը դու ես կրում։ Ոչ թե դու պիտի գնաս նստես ինչ-որ մի տեղ, այլ դու պիտի գործողություններ անես։ Այ երբ որ մարդիկ քեզ քարոզ արշավի ընթացքում հարց էին տալիս, բարձրաստիճան զինվորական այրեր Արցախից, հենց քեզ, Արայիկ Հարությունյան, հարց էին տալիս, որ փաթեթով Նիկոլը Արցախը հանձնելու է, ի՞նչ ես անելու, երբ որ արցախցին քեզ վստահի իր կյանքը, իր անվտանգությունը։ Աչքերդ ակնոցների տակից դուրս էին գալիս ու պատասխանում էիր, որ հրաժարականի դիմումն եմ ստորագրելու։ Դե քայլ էր ձեռնարկիր, ոչ թե գնա ողորմելի կարգավիճակով նստի նստացույց արա, ինչպես կանեին, ասենք, ծայրահեղ աղքատության մեջ գտնվող ընտանիքի մայրը, որը իր զավակներին կերակրելու այլ ելք չեր ունենա, քան այդ քայլով իր զավակներին կերակրելը, ուշադրության, հանրության ուշադրությունը գրավելը։ Մենք ամեն օր տեսնում ենք Արցախում, երբ որ երիտասարդ հղիները հղիության վաղ շրջանում վիժում են, մենք տեսնում ենք երեխաները ինչպես շոկոլադի թուղթը տեսնելիս ինչ զգացողություններ են ունենում, բայց արցախցին ամուր է, պայքարող է, հայրենասեր է, արժանապատիվ է։ Բայց ես չեմ տեսնում, որ քո փորը բարակել է, ես քո դեմքից, քո դիմագծերից չեմ տեսնում, որ դու սննդամթերքի խնդիր ունես, այդ ինչպես է պատահում, որ Արցախի Հանրապետությունում արդեն ոչինչ չկա, առաջին անհրաժեշտության ոչ մի կենցաղային, տնտեսական եւ նաեւ սննդային ոչ մի ապրանք չկա, բայց դու մաքուր սափրված ես, լողացած ես, հարդարված ես եւ կուշտ կերած ես, ոչ մի սովահարության նշույլ անգամ չկա, եւ գնացել ես բունկերում նստել ես, միգուցե Էրատոյն ես կանչում, որ նա Էյնշտայնին վկայակոչելով գա եւ ասի, փախստականը իրեն հատուկ ամբարով ոճով, լկտի խոսակցությամբ, ես չէի ցանկանա դրան անդրադառնալ, բայց Արայիկ Հարությունյան, ստիպված եմ քեզ հիշեցնելու, որ բունկերում դու թույլատրել ես, որ մնա զինվորական կարևորագույն օբյեկտում իրավունք չունեցող մարդը, որը ոչ զինվորական էր, ոչ որևէ կոչում ուներ, իրավունք չուներ բացարձակապես այնտեղ գտնվելու, եւ դու դրա համար պատասխանատվության ես ենթարկվելու, դու նստելու ես բավականին տևական ժամանակ, որովհետեւ դու ամեն ջանք իրագործ ջանք ներդրել ես, որպեսզի այսօր Արցախը հանձնվի։